Բարի ժամանում ունգընթիրներ, մեր ընթացած նյութն է կյանքի վերջապանի ճանապարհը հոսպիսի հոգատարությամբ։ Այսօր կուզեմ մանրամասնորեն անդրադառնանք մահկանացու անհատական էակի վերջի օրերուն ունեցած մարմնային փոփոխություններուն։ Ամեն անհատ ունի դարբեր ճանապարհի ընթացք իր հիվանդության դիագնոզի արդյունքներու հետևողությամբ։ Շատ ու շատիր հետևողությամբ հիվանդներու վիճակի, երբ անոնք հասնում են քաղցկեղ հիվանդության 4-րդ էտապի և իրենց ոչ մեկ թարմանումի միջոց չի օգնում, և երբ քիմիական թարմանումը դադարում են, հիվանդը հետևաբար կսկսի ունենալ զանազան մարմնային անհանգստացնող հարթություններ, որոնց մե ամենավատը մարմնային թիմատրողականության իմյուն սիստեմի տգարացումն է, ունենալով սրտխառնուրդ, անմարսողություն և փսխունք, առավել պատճառ կդառնա հիվանդի ախորժակը բաքսելով ավելի դգարանալ և ուժե ընկնել։ Անմարսողության հետևանքով նաև անհանգիստ վիճակ է ստեղծվում իրենց աղիքային աշխատանքի մեջ, պատճառելով ծայրահեղ աղիքային պնդություն կամ թյուլություն։ Այս վիճակով հիվանդներ զրկվում են թարմանումի հետևողություններից, տրվելով ներփակ կյանքի ժամընթացք 2-3 շաբաթից մինչև 3 ամիս և ուղարկվում են իրենց ամիջական միջոցներով հոգադարվելու։ Ինչպես անցյալի հաղորդումների ներկայացուցած եմ իմ անհատական յուրահատուկ հոսպիսի ծառայությունների տեսակետների կետրոնանալով այս հիվանդների ունեցած հարթությունների թարմանումի ուղղությամբ, իրենց ստամոքսի և աղիքների հարթությունները կասեցնելով, ախորժակը բարելավելով, էներգիան ավելացնելով և մի կերպ իրենց մարմնային թիմատրողականությունը ուժեղացնելով, հոգատարության ուղղությունս եղած է միշտ ցկտելով հիվանդի կյանքի որակը բարելավել, որպեսզի կարենան կարևոր և հիշատակենի ժամեր և օրեր նշեն իրենց սիրելի հարազատների հետ, իրենց կյանքի վերջի օրերին։ Կարենան իրենց ընտանեկան տարբերություններն ու անհասկացողություններն պարզեն իրար մեջ, ընտանիքի անդամներու առիթը տալով իրար գաբեր ավելի ուժեղացնելու, զիրար հասկանալով և անդրադառնալով ընտանիքի անդամներու հավաքական գարիքը։ Մահկանացու անհատի շատ կարևոր է իր հոգեկան հանգստի և մտքի ապահովությունը, որ ընտանիքը ամեն ձևով հաշտված են նախքան իր բաժանումը այս աշխարհեն։ Նաև մեծար մասամբ յուրաքանչյուր անհատ մարդկային կյանքի նպատակը իրագործելու ստեղծված է այս աշխարհի մեջ։ Երբ յուրաքանչյուր էակ հասնելով իր կյանքի վերջի օրերին, եթե չէ կարողացած իրագործել իր նպատակը, այդ անձի համար շատ ավելի կարևոր է ունենալ իր միջավայրը իր հարազատներով, որ կարենա իր նպատակը կիսվի իր ամիջական անձերի հետ։ Մահկանացու անհատներ իրենց վերջի ամսվա ընթացքին կունենան այցելություններ, ինչպես հիշած էի, իրենց անցյալի սիրված հանկուցյալ հոգիների կողմը, հիվանդներ երբ գարդահայտվին այս տեսիրկների մասին, հարազատներ իրենց կագնարգեն իբրև զարանցանքի և կամ խելակարության հետևանքներու աչկերով դիտել։ Եվ հիվանդներ կանտրադառնան, որ այս տեսիրկները իրողություն է միայն իրենց համար, և իրենց սիրելիները չեն կարող հասկանալ այս տեսիրկներու պատահած իրողությունը, կստիպին լրել տեսիրկների մասին ու մեկուսանալ իրենց ապրումների մեջ։ Հետևաբար չեն արտահայտվում այս կարևոր պատկանները բացահայտելու իրենց միջավայրի հարազատներին, և ափսոսությամբ լրելյալ պատնեշ են ստեղծում իրենց ընտանիքի սիրելիների թեմ և շատ
հազվագյուտ նյութերի մասին են խոսում։ Հիվանդը իր վերջի երկու շաբաթների ընթացքին շատ արագ կդգարանա ընդհանրապես իր օրգաններու աշխատանքը դադարելով կամաց-կամաց, ուդել է կթաթրի և կսկսի միայն չուրեղեն խմել և հետս հետե միայն չուրի կաթիլներ ընդունիլ։ Այս ժամանակամիջոցին իրենց խոսքով արդահայտվիլը ազգայարանքներն ու ուշքը կգործընծնեն, իրենց արյան շրջանն ու շնչառությունը տանտաղվում է և հետևապար թթվածինը քչանում և իրենց թթվածին դրվում է որպեսի իրենց թթվածինի պետքի հավասար կարենան շնչել հանգիստ վիճակներով։ Կարգմը հիվանդներ առավել ունենում են մահվան մարմնի տաքություն, երբեմն մինչև 100 դիգրից ավել և շատ քրտնում են և հոգադարվում են նշանակված միջոցներով և տեղորայքներով։ Առավել հիվանդներ գործունցնում են իրենց մեզի և աղիքային կորձումի կոնտրոլը։ Հիվանդների ցավը ընդհանրապես շատ անհատական է և իրենց հիվանդության դիագնոզից կախյալ է։ Ամեն մահկանացու հիվանդ ասել չէ թե որ ցավ անպայման պետք է ունենա։ Օրինակ ալզայմերի հիվանդներ ընդհանրապես երբեք ցավ չեն ունենում։ Անձնապես շատ բախտավոր և իբր օրհնություն կհամարեմ այս հիվանդների համար։ Ճիշտ այս հիվանդների համար շատ ափսոսալի է առավել, երբ ընդհանուր հոսպիսի ընկերություններ զիրենք ցավազրկող թեղերի շարանքների ենթարկելով անտեղի մահացնում են զիրենք և այդ բոլոր հիվանդներին, որ շտապ փող աշխատեն մարդու հոգիի միջոցով։ Իսկ այդ հիվանդները, որոնք ունին ցավ, ընդհանրապես այս անձերի մոտ իրենց ցավը կրկնապատկվում է իրենց վերջի ամսվա ընթացքին, հատկապես եթե քաղցկեղը տարածված է ոսկրային ձուձի, պանկրիասի, ինսուլին արտադրող քեղցի, լիարդի, լեղաբարգի և ստամոքսային անձկերի մեջ։ Ուշադիր հոգադարությամբ մոտեցում եմ տալիս այս հիվանդների անհատական ցավի կասեցման իրենց ցավի դոգալու չափանիշը ըզդուկելով, որպեսի միշտ ցավազուրկ վիճակ ունենան և հանգիստ վիճակները ստեղծվի իրենց վերջի օրերին։ Ամիջական մահկանացու վիճակը կստացվի հիվանդների կյանքի վերջին շաբթվա օրերին։ Հիվանդը շնչառության դժվարությունների կենթարկվի և շնչառության շրջանը գանք առնելով մի քանի երկվարյաններ և տեղի ունենա շատ կարճ ու արագացած շնչառության շրջան։ Շունչի գանք առնելը, որ կոչվում է apnea or apneal շնչառություն, հետս հետե երկարատևելով շատ անգամ մինչև մեկ վարգյան տևելով հիվանդի թթվածինի կարիքը ինքնաբերաբար շատանում է։ Այս ընթացքին թթվածինը, որ 5 լիտրով հատկացվում էր քթային միջոցով, դրվում է քթի և փեռնի մասկային միջոցով, քանի հիվանդը անզգամ վիճակի մեջ փեռնով շնչում է այս պարակայի և որպեսի հիվանդը ստանա իր թթվածինի պետք եղած քանակը, որով այս վիճակի մեջ հիվանդի ածխածինը շարունակ բարձրանում է իր մարմնի մեջ։ Այս հետևանքով հիվանդի դրվում է թոքերի շնչառության թեղորայքներ և խորքը վերացնում է հատկացված խորքը քաշելու մեքենաներով։ Հիվանդի հանգիստ վիճակը պահպանվում է ամեն տեսակի նշված թեղորայքներով և հոգադարություններով, այնպես ինչպես կարծես հիվանդանոցի շտապօգնության վիճակի մեջ գտնվի այդ հիվանդը։
Հոգեկան եւ սկացական հոգատարության հետեւողություն ամիջական դրվում է հիվանդի եւ իր ընտանիքի անդամներին, սովորացնելով եւ բացատրելով հիվանդի նշանների եւ փոփոխությունների ընթացքը, ուղղություն տալով, որ կարող են խոսել իրենց սիրելի մահկանացուի հետ, քանի իրենք լսում են զիրենք, բացատրելով, որ հիվանդի լսելու զգայրանքը ամենավերջին շունչը իրենք լսում են եւ իրենց հետ մնում է այդ զգարանքը։ Գուզեմ ներկայացնել եւ անդրադառնալ այս հիվանդներու կյանքի վերջի շրջանը, բացահայտելով դարբեր օրինակներու պատահարներով, որոնց տանը անցամբ ներկա գտնվելով եւ ուղղություն տալով իրենց հասկանալու եւ ըմբռնելու հիվանդի պետք եղած հոգատարության միջոցները, որպեսի հիվանդի կյանքի վերջին օրերին իր քաչարողջ կյանքի վերջապանը ստացվի բոլորի կողմեն։ Գուզեմ հիշել կարճ օրինակը այս հիվանդներեն մեկի, որ կգտնվեր հիվանդանոցի միջավայրի մեջ, երիգամային և սրտի անբավարարության արյունի փոփոխություն և ջուրի վերացնում կհատկացնեի շաբաթի երեք օր, և շնչարումի օգնելու գործիք էր գործածում, CPAP։ Հիվանդի վիճակը շատ բարդ լալով, իր հոգատարությունը միայն ինձ էր վստահում, կյանքին վերջին երկու շաբթվա օրերին արյունի թարմանումի ընթացքին հիվանդը անընդհատ առաստաղի աջ ու ձախ կողմերի նայելով որոշ թեմքի արտահայտություններ էր տալիս ու ատրաթարցումով նայում էր, կարծես աչքերով խոսեր, նկատի առնելով, երբ ժպտալով հարց տվի հիվանդին, թե ինչ էր տեսնում, հիվանդը ազգիսպը տատամսելով բահմը, բայց քանի ինձ ճանաչելով վստահություն ուներ իմ հանդեպ, պատասխանեց ասելով եւ նայելով առաստաղին առավել եւս, թե իր հանկության ընկերների հոգիներ եկածի են այցելելու իրեն, եւ պատմեց, թե ցախ կողմի ընկերը շատ չար անց եղած է անցյալի իր կյանքի մեջ, բայց մյուս երկուսը աչի առաստաղին ասում էր իրենք շատ բարի անցեր եղած են, անդրադարձում տալով հիվանդի իր ուղղության, հիվանդը ազատություն զգաց իր հոգի ընկերներուն արտահայտվել իրենց անունները կանչելով և փռունցքը բարձրացնելով ցախ կողմի այդ հոգիի, որ չար հոգի էր, ասելով, որ հերանա իր մեջ և թե ինքը հետը չի գնալու։ Իսկ աջ կողմի հոգիների ժպտում և իրենց անուններով խոսում էր, այս տևեց ամեն երեկո, հիվանդը խոսում էր իմ ներկայության այս հոգիների հետ, բարգանում էր և վտարում էր չարին, իսկ զրուցում էր բարի հոգիներին հետ, իրենց կյանքի անցյալի հիշատակներով անդրադառնալով խոսում էր իրանց։ Երկրորդ շաբթվա վերջն էր, հիվանդը կյանքը ամբողջացուց, առանցին հիվանդանոցի սենյակի մեջ, առանց իր հարազատների ներկայությունը ունենալու և իր կյանքի առողջ վերջապանը ինքը չկարողացավ ունենալ։ Այս նյութը ավելի պիտի ուսումնասիրենք իր մանրամասնությամբ հարաճիկա ներկայացումին, կարող եք ձեր հարցերով միշտ հերացայնել 818-634-0656, հետևաբար կանտրադառնամ ձեր հարցումներու պատասխանին։ Շատ շնորհակալ եմ ձեր անխտիր ուշադրության աս ներկայացուցած շատ կարևոր նյութին, ասված մեր բոլորին պահապան և միշտ իր օգնությունով մեր ազգը պահե և արդարության հասցնե մեր բոլորին։ Կաչարողջ և ապահով մնացեք մինչև մեր հաջորդ հանդիպումը։